համաձայն նյագրով նախանշում ենք համագործակցության հիմնականում երեք ուղղություններ՝ մարդու իրավունքների պաշտպանություն, պրոբացիայի համակարգ, հակակոռուպցիոն գործունեություն, հիմնականում մեր ուժերը համատեղելու են, որպեսզի լուծենք վերոհիշյալ երեք ոլորտներում առկա խնդիրները, փորձենք զարգացնել համագործակցությունը այլ հասարակական կազմակերպությունների հետ, օգնելով նաև նրանց կարողությունների զարգացմանը, ինչպես նաև մեր ներուժը ուղենք բնակության իրավական իրազեկության մակարդակի բարձրացմանը և հաղթված իրավունքների պաշտպանությանը։ Ես էլ շատ ոգևորված եմ, հատկապես որ առաջին միջոցառումը համատեղ էս ուշադրի իրականացման հետ իրականացույցի կետեր Գյումրիում պրոբացիայի պետական ծառայության ներկայացիչների հետ միասին, ու շատ լավ սկիզբ է այն իմաստով, որ մի նոր ծառայություն է ստեղծում Հայաստանում, ու այն զարկը, որ տվել է իշխանություններն են տվել, նաև հասարակական կազմակերպությունները պետք է դարձնեն մեր արդարադատության համակարգը մի ուրիշ դեմքով ներկայանա մեր հանրությանը, ու հասարակական կազմակերպությունները շատ մեծ անելիք ունեն այստեղ, մենք միասին ըստեղությամբ փորձում ենք համատեղել մարզային նաև ուժերը, որ մենք փաստորեն ցանկացած տեղ Հայաստանում պրոբացիայի շահառուները հնարավորություն ունենան տեղ ունենան, որտեղ իրենց կարիքներով կարողանան դիմեն, որտեղ որ պետական ծառայությունը պրոբացիայի մարդկանց կարողանա ուղղորդի։ Նույնը վերաբերվում է կոռուպցիայի դեմ պայքարին, այդ պայքարը տարիներով շարունակվում է, բայց իշնորիվ իրավաբանների հայկական ասոցիացիայի կարծես թե մի այսպես բեկում է եղել մասնակցային իմաստով, ու ես հույս ունեմ, որ դա իսկապես բեկում կլինի նաև ընդհանուր կոռուպցիայի դեմ պայքարի խնդիրներում, ու մենք մեր աջակցությունը այդտեղ միանշանակ կներդնենք, ինչ ասեմ, մեր ռեսուրսները ու մնացած բաները։